Ես Լարիսա Խորենի Հոսեփյանս ծնվել եմ 1945 թվականին։ Ղարաբաղի Մարտունու շրջանի Խարավարի 1962 թվականին ավարտելով դպրոցը, ուրեմն մեծ հարմար էր ավելի մոտիկ այն ժամանակ ԼՂՄ գտնվում էր Ադրբեջանի կազմում, ուրեմն մեր ավարտածները ավելի հարմար էր, որ սովորում էին Բաքվի Լենինի անվան մանկավարժական ինստիտուտում եմ սովորել, 62 թվականին ընդունվել եմ և 66 թվականին ավարտել մեթոդիկայի բաժինը։ Դե այդ տարիներին օրինակ, որ ներկայացնեմ իմ անցկացրած ժամանակը երևի էլի հետաքրքիր կլինի, քանի որ ուրեմն Բաքուն լինելով բազմաց քաղաք, ժամանակին ուրեմն 33%-ը Բաքվի կազմում էին հայեր, և կարելի է ասել, որ այդ հայերի ձեռքի աշխատանքը, ասենք, այն հյուսնի կամ մնացած արհեստավորների աշխատանքը որոշ չէ, մեծ գեղեցկություն են ուրեմն պարգևել այդ քաղաքին։ Այդ քաղաքը ուրեմն նավթային քաղաք, հարուստ քաղաք անուն հռչակվելով մարդիկ այն ժամանակ այնքան շատ լավ չէին ապրում, գնում էին որպես ընդեղ աշխատելու։ Շատ մեծ հայություն կար, ասինքն թեկուզ Ղարաբաղից չէ, Շամախու շրջանից, որ էլի հայկական էր, կամ ինչ-որ Աղցուի շրջանից։ Այդտեղ սովորելով ընթացքում շատ ուրեմն այդ ձևի խտրականություններ ես չեմ տեսել, որովհետև կար հայկական բաժին, ռուսական և ադրբեջանական և հավասար էին վերաբերվում այդ ձևի այդ դասախոսները մեզ հետ կամ ընդամենը եթե դեկանը կամ ռեկտորը հայ չէր, էլի նույն ձևի վատ չէին վերաբերվում։ Բայց այդ հետագայից չեմ իմանում ինչ ձևի ընթացքներ կատարվեց, այդ սովորելու ընթացքում իմացանք, որ Ղարաբաղում այն ձևի իրադարձություն է կատարվել, որ երեխա են սպանել Բերթաշեն գյուղում և դատը, որ պիտի դատվեր այդ կատարողը, ասինքն այդ պատվիրատուն ինչ-որ աշատ էր Բերթաշենի ինչ-որ կար երևի մոտիկ ադրբեջանցի ապրողներ, ուրեմն տրան որ պիտի իսկական ոնց որ իրավունքը պահանջում էր այդ իրավունքով դատեին, ուրեմն չդատեցին և բարեկամներով այդ երեխայի հայրը բանը այդ մեքենան հրկիզեցին հենց Ստեփանակերտ քաղաքում դատարանից հետո։ Այդ ձևի դեպքերը ուրեմն ուզում եմ ասեմ, որ կար էլի մեկը, եթե ես գիտեմ, գուցե էլ է եղել տարբեր տեղեր այդ դեպքերը։ Ընդեղից ավարտելուց հետո ուրեմն ինձ ուղարկեցին Շամախի, որ էլի Ադրբեջանի կազմում էր, բայց հայկական գյուղեր կար, 7 գյուղ կար հայկական։ Մադրասան շատ մեծ գյուղեր և այնպես ոնց ասեմ, կուլտուրական գյուղեր, մնացած գյուղերի համեմատ։ Բայց դե այն ասեմ, որ միևնույն է, հայերին այնպես լավ աչքով չեն նայել, քանի որ իրանց գյուղերն ու մեր գյուղերը լրիվ տարբեր էին, այդ գազը չկար, ջուր չկար գցած, լավ չէին ապրում մեր գյուղերում, այդ ժամանակներից սկսած։ Ընդհանրապես, ավարտելուց առաջ մեզ ուղեգիր էին տալիս, իրանց պահանջվող տեղը պիտի աշխատեինք, որ նոր դիպլոմը ստանայինք։ 2 տարի աշխատել եմ Շամախու շրջանի Մադրասա գյուղում։ Հետո արդեն Երևանում եմ աշխատել, Երևանից հետո Զարդանաշեն գյուղում և ունեմ 44 տարվա մանկավարժական փորձ։ Ընդհանրապես ժողովուրդ հասկացողությունը
դա փոքր հասկացողություն չի, մեծ հասկացողություն է, ամեն ազգի ժողովուրդը մեծ մեղք չունի։ Մեծ մեղքը այդ կառավարողներինն է։ Օրինակ ես տարբերություն եմ գտնում այն ժամանակ Իլհամ Ալիևի հոր եւ Իլհամ Ալիևի միջեւ, որովհետեւ այն մարդը բարձրագույն ատյանները կարելի է ասած աշխատել, ասենք Մոսկվայի Պոլիտբյուրոյում աշխատել եւ նրանցից գուցե այդ է պատճառը, որ նրանցից կուլտուրա է սովորել, բայց այդ հիմի նրա որդին ոնց որ բռնապետ լինելի, կարելի է հակադրել օրինակ ժամանակները փոխվել են, նրանք սկսել են արդեն դպրոցներում հակահայկական դաստիարակություն շերմանել կամ ինչ որ թշնամանք, որ երեխեքը թշնամանք ձեռք բերեն դեպի հայ ազգի նկատմամբ, լրիվ վիճակները փոխվել են։ Ես սովորելով սովետական կարգերի ժամանակ, ուրեմն կարծեմ կորոնը այնքան առաջնակարգ չէր լի, դրա համար աթեիզմ էինք անցնում, աթեիզմը կորոնին հակառակ առարկա է, ուրեմն եթե կա մարդ, տանք պետք է լինեն իրար հավասար իրավունքներով, ընդհանրապես ինչ ազգի ուզում է լինի, դե ես այդ կարծիքն ունեմ, եւ չենք կարող ուրեմն մի ուրիշ ազգի դեմ մեր մանկավարժները չպիտի սովորեցնեն, դրա համար նրանք այդպես են սովորեցնում, մենք չենք կարող նրանց հավասարվել, նրանք էլ են փոխվել, եթե անընդհատ մի դասը կրկնում ես, ոնց որ արդեն անգիր ես անում, իսկ նրանք արդեն իմանում են, որ ուրեմն եթե հայ է, պետք է ոչնչացնել, լրիվ ազգ է, հիմի ոչ թե հայը, ուրեմն ստեղ արդեն խոսում է կորոնո քրիստոնյան, նրանք արդեն չեն ուզում, որ քրիստոնյա ազգը լինի ընդհանրապես աշխարհում։ Ես ատելանք երբեք նույնիսկ թշնամու դեմ ատելանք չեմ սերմանի իմ աշակերտների մեջ, որովհետև եթե մարդ է, մարդիկ իրար հավասար են։ Մեկի արյունը սև չի, մեկինը կարմիր։ Լրիվ ես գիտեմ, որ մարդկության մեջ մարդիկ պիտի իրար հավասար լինեն։ Փաստորեն մենք սովետի ժամանակ տեսքանի ազգ ենք եղել է, այն որ բան են արել պրոլետարներ բոլոր ազգերի միացեք։ Եվ իրոք կռվի ժամանակ էլ սովետի ժամանակ նրանք միասին չեն կռվել, ընկերներ չեն եղել իրար։ Լրիվ վիճակը փոխվել է, այդ հայացության պատճառով արդեն մարդիկ էլ են փոխվել, մենք էլ ենք որոշ չափ փոխվել, դե ինչքան որ քեզ վատություն անեն, կարող է դու լավ դառնաս նրանց նկատմամբ, եւ նույնը մենք այս ձև ենք փոխվել, որ ուրեմն ժամանակին պատմավիպասանության հիմնադիրակոչում Ռաֆին, նա նույնիսկ ասել է, այդքան վանքերի ինչու եք կառուցել, պետք է զենք գնեիք, պետք է այնպիսի բաներ ռազմական կառուցեիք, որ կարողանայիք պաշտպանվել, ոչ թե ինչ որ գնայիք եկեղեցում աղոթեիք, աղոթքով երբեք հաղթանակ չեն վաստակում, այլ պետք է ուրեմն զենքով, զենք պիտի լիներ, միասնությունը մեծ նշանակություն ունի, բացի միասնությունից ասենք դավաճանություն չպիտի լինի, ազգը պիտի միասին լինի, միտեղ միախորհուրդ լինի, պետք է իրար պաշտպանեն, պետք է միահամուռ լինեն, դա համար են վանի մեջ գրված է, որ ուրեմն հայրը տալիս է տղային, ծախավելը, որ ջարդի չի կարողանում ջարդել, իսկ ասում է մեկ հանիր և ջարդիր, մեկ կարողանում է ջարդի, դա ինչ իմաստ ունի, որ ուրեմն միասնությունը, որ շատ են լինում միասին, ջարդվում է, կատարվում է այդ գործողությունը, այդ կռիվը հաղթանակ է տանում, ուրեմն այդ թեկուզ պատասխան կռվի ժամանակ էլ պետք է միասնություն լիներ, դե ես իմ կարծիքս եմ ասում հիմի, կարող է ճիշտ լինի, ճիշտ համարեք, թե ճիշտ չհամարեք, այդպես է։
նախ ասեմ, որ թաղավարդը անունը սազական է այդ գյուղին, քանի որ շատ չքնաղ գյուղ է, իր ուրեմն բնությամբ, տեսարժան վայրերով, մանկությունս էլ եմ այնտեղ անցկացրել, ով մանկությունը անցկացրել է, երեխաները նույնիսկ այն աղբյուրների մոտ ջաղացներ են կառուցել են երեխայական։ Դե այդ գյուղը շատ մեծ կորուստ է ինձ համար, որ մանկական այն հիշողությունները, ծնողներիս մասին, ամեն ինչ, դե ավելի ցավալի է, որ մենք ընդեղ գերեզմանատուն ենք թողել։ Այդ հորոսակները ավերել են այդ գերեզմանատունը, լրիվ այն զոհվածներին առանձին երկու շարքով, նույնիսկ գյուղից կար Ռուսաստան ապրող խաչքարեր կառուցել, ընդեղ անմար կրակ էին տեղադրել, աղբյուր էին բերել մոտը, դրանք լրիվ ջարդուխուրդ են արել, ուրեմն մեզ մի հնարավորություն չունենք նույնիսկ հարազատների, գերեզմաններին այցի գնալու, երկու ծաղիկ դնելու, ոնց կլինի մեր վիճակը։ Այդ ավելի ցավալի է, քան տան կորուստը, անձամբ ինձ համար եմ ասում, նյութականը ժամանակավոր է, միևնույն է, լավ է, քիչ է, շատ է, վատ է, դեռ լավ է, որ ուրեմն մենք տարահանվելուց հետո լավ տեղ ենք ընկել, չեմ ասում այնպես հոյակապ, դղյակա, բայց այդ մեր տանտիրուհին է կոչում, թե տնօրեն է կոչում, շատ բարեհամբույր ազնվորություն է, որ այդ ընդհանուր ապրողների հետ այնպես ոնց որ ուզում է ամոքի լի որոշ չափ նրանց ցավերը։ Ես այդպես կասեմ, ինչ ասեմ, բայց հույս ունեմ լի, որ ուրեմն գարունները չեն վերջանում, նորից ինչ որ հնարավորություն կստեղծվի, հույսը ընդհանրապես վերջումն է մահանում։ Ես մեծ հույս ունեմ, որ նորից ուրեմն կվերադառնանք մեր գյուղը։ Նույնիսկ գիշերով եմ ես գնում մեր գյուղը, ինչ որ երևի մտածում եմ դրա համար, որ ասում եմ թող մի անգամ հենց շրջեմ այդ գյուղով, նորից ինչ ուզում է լինի։ Դե հիմա պետք է հարմարվել հույսով ապրել, հույսը մեծ հենարանալի, ես այս ձևի գիտեմ։ Պետք է հույսով ապրել և հետո էլ պետք է ինչքան պարակտված եղել են, կան տարբեր տեսակներ լի մարդկանց, որ պետք է նորից ամեն ինչը բանանեն այդ որ այդքան կուսակցություններ կա։ Դա առաջ եղել է օրինակ կոմունիստական չէ կուսակցություն, այդ կուսակցություններն էլ են տարբեր կարծիքի, ուրեմն պետք է միախմբվեն, թե կուսակցությունները թող մնա, միախմբվեն, մի նպատակի համար պայքարեն։ Եվ այդ ձևի գուցե նորից եմ ասում, ես ոչ մի բան օրինակ չեմ ուզում կամ որովհետև տարիքս են չի լի, որ օրինակ ձգտեմ լավ ապրուստի, լավ ինչ-որ շքեղ կյանքի, լավ ապրելու թեկուզ պայքարելու համար պիտի միախմբվեն, այդքան իրար սիրեն, միախմբվեն, իրար հարգեն։ Պապուս եղբայրը կուլակ է եղել, կուլակաթափման ժամանակ այդ շենքը մնացել է, այնպես տեսքավ ամեն ձևի ոնց որ քաղաքի շենքը լինի, այդ ձևի։ Հետո մայրական պապս եղել է Թևանի հետ, որը թևանիստներ էին այն ժամանակ կոչվում։ Եվ տատս էլ սերված է Մելիք Շահնազարի ազգից, ուրեմն Շուշի քաղաքի։ Արիստոկրատ ընտանիք էր լի, ուզում եմ ասեմ այն ձևի, մեզ էլ դաստիարակել են, որ լավ մարդ լինենք, որ ազնիվ լինենք, որ իմ ծնողներս այսինքն տանը այդ տունն ենք թողել իր եղածով, ես չեմ մանրանային ասեմ կամ գույք ենք թողել կամ ես մեկը, հայ թողել ենք, ամեն ինչ էլ թողել ենք, բայց դա ինչ կապ ունի, դա ես այդ սկի հիմի հաշվի չեմ առնում այդ գույքը, որ հետ կտան կամ ինչ որ, ես ավելի մեծ բան եմ ուզում, որ ինչ որ մենք հաղթանակած լինենք, կամ նորից կարողանանք վերադառնալ մեր գյուղերը, մեր այն կորցրած քաղաքները, Շուշին, Հադրութը կամ ինչ որ այդ Մարտունու գյուղերը, դե ցավալի է լրիվ ոնց որ բաթշունն է բունու կորցնում, բնավ ենք դարած մենք հիմի
Այդ ոնց կարելի է համարել։ Պետությունը ճիշտ է որոշ չափախրը իր ուժերի չափ կասեմ։ Օգնություն է անում տարահանվածներին։ Դե հալա սպասում ենք։ Կարող է մի օր գա մեր օրը, մի օր էլ մեզ ժպտա արևը, նորից մենք վերադառնանք մեր գյուղը, մեր ցանկությունն է, դա ուրիշ բան չենք ուզում։ Մենք պալատներ չենք ուզում, մեր տունը մեզ համար պալատից ավելի է։ Հետպես եմ իմանում, չգիտեմ, իմ զգացողությունը սենց այդ ձևի է։